Հարգելիներս, բարև ձեզ։ Ոնց որ միշտ ես ներկայանամ Մկրտիչ Նիկոլայ Կարապետյան։ Ճիշտ ասած, իմ թեմանց այնքան ծավալուն թեմա է գլոբալ, որ չգիտեմ ինչից սկսեմ, որից սկսեմ, որից վերջացնեմ։ Լավ, արեք սկսեմ իմ տեսանյութներից, այն ամենքը ինչ որ ես YouTube-ում, Facebook-ում ունեմ, դա ճշմարտություն է։ Ես կարող եմ գործունյա ապացուցել։ Խոսեմ յուրահատկության մասին։ Ընդհանրապես այդ խոսքը ում են ասում։ Այն մարդկանց, ովքեր յուրահատկություն ունեն, ես համարում եմ իրանց արած գործերով, որ աշխարհում շատ քչերն են կրկնել, կամ մեջը ընդհանրապես չկան։ Հիմա ինչու՞մ է կայանում իմ այն ամենքը, ոչ թե ես, այլ իմ արած գործն է յուրահատուկ։ Ես սովորական մարդ եմ ձեր պես, արհեստավոր տղա եմ։ Յուրահատկությունը նրանում է կայանում, որ ժողովուրդ ջան, այն օրվանից, երբ որ մարդկությունը հեռուստացույց է ունեցել, հավատացնում եմ ձեզ, աշխարհում միակն է, որ ուղիղ եթերի ժամանակ նայելով հեռուստացույցի էկրանին ես կարողացել եմ նույնպես իմ միտքը թափանցի եւ գնա ամպը վերացնի։ Ստեղ չկա, հիմա ասեմ ձեզ, պատասխանել ունեմ։ Այն բոլոր մարդիկ, ովքեր միշտ հակասել են, բայց համոզված եմ, որ ես իրաված եմ, ինչեր ասես, որ չեն հորինի, ամեն կեղտոտության կարան գնան, որ իմ ասածները մտոն թե սուտ է։ Արեք սենց, գտնվի այն կարգի մարդ, տեսեք արեք պայմանավորենք կռոնը, հավատքը, ազգությունը արեք դնենք մի կողմտեղ, որպես մարդ։ Ես ծնվել եմ Հայաստանում, մեծացել եմ Հայաստանում։ Աշխարհում միակն եմ, որ դա հայտնաբերել եմ, եւ միակն եմ, որ պատասխանն ունեմ։ Կա ձեր մեջ որևէ մեկը, որ համոզվի, որ ես իրավացի եմ։ Եթե կա, ես պատրաստ եմ առանձին դա ցույց տալ, ապացուցել։ Պատրաստ եմ գումարել դնել, ինչքան որ հնարավորություն ունեմ, որ ես իրավաց եմ։ Հիմա հարց է ծագում, թե ինչ է տալի դա։ Շատ ճիշտ հարց է, բայց մի քիչ էգոիստական է հնչում, էլի, ինչ է տալի դա, որտեղ մարդ միշտ արել է այն ամենը, որ ինչ-որ մի բան քաղի, չէ՞ դրանից, դա ոչ թե տալիս, այլ ապացուցում է։ Ապացուցում է մարդու էությունը։ Դրանից հետո նոր առարկայականն է գալի։ Լուսի, թե մարդը ոնց կարող ղեկավարի մտովի լուսի մասնիկները։ Առաջինների առաջինն եմ, որ դա աշխարհում հայտնաբերել եմ։ Թեորիաներ կարան ասեն, իհարկե, ճիշտ թեորիաներ կարան ասեն, լուպոյ ասենք, պատմաբաններ,
ֆիզիկայի, մաթեմատիկայի, то մնացած գիտությունների շրջանակներում շատ ճիշտ արտահայտություններ կարան անել, բայց մեջն ինչ կա, գործունյա ապացուցեք, չէ՞։ Ես գործունյա եմ ապացուցում։ Գործերով։ Եվ իմ համար զարմանալի չի, այս զարմանալի կլինի բոլոր նրանց համար, ովքեր սենց ասած գիտության աշխարհում են եւ պատասխանը չեն գտել եւ չեն գտնի։ Ես շատ բան եմ ինքս իմ հետ զրուցելից բարձրաձայն արտահայտվել։ Քրոնիկայում շատ եմ նայել, ասենք 20 տարի արդեն ես այս թեմայի մեջ եմ։ Քրոնիկաներ շատ եմ նայել։ Այն օրվանից, երբ որ առա կոմպյուտերից 2010-11 թվականը երբ էր, շատ հավանական է ես ինչ որտեղ շփոթվեմ այդ թվերի մեջ, բայց առաջի փորձարկումս մտքով ես, որ անցել է, սենց ասած, եղել է կոմպյուտերի Skype-ը, բայց հետո, որ միտք էր առաջացել, գաղափար էր եկել, թե արի փորձի Մկրտիչ ջան, մի հատ էլ հեռուստացույցին նայել, և նայելուց հետո ես որ կարողացա դա անեմ, մի անգամ չեմ դա արել, ես այն բնավորության տեր մարդ եմ, եթե ես ոչ թե 100%, այլ 1000% համոզված չլինեմ, երբեք թույլ չեմ տա ներկանալ ոչ թե միայն հանրության, այլ մեկ մարդու, այդ բնավորության մարդն է, որում ես պատասխանը ունեմ, ինչա տալի դա, անցնենք այդ հարցին, դա շատ բան է տալի, ես դրա համար ասի կրոնը հավատ բանալա մի կողմ դնենք, որպես մարդ, ասեմ ինչա տալի, աշխարհում միակն եմ, դրա համար է այն վերնագիրը, որ այն տղան արել էր 2017 թվին, отрыв չէ նեղություն, Армении меняет погоду, это было условное, պայմանական, վերնագիրը դնը ես չէի, ճիշտ ասած մտածի իրանք ասեն, համաձայնվա, այդ ամենքի հեղինակները ես եմ, հայլու միջոցով, նույնպես հիմնա, ես ոչ մի բան չեմ տեսել, ոչ մեկից չեմ սովորել, քրոնիկայում չեմ եղել, գիտեք ոնց, շատ սենց ասած պետություններ, կառավարություններ, ղեկավարներ, գիտություն, շատ հանգիստ կարող է գողանա մարդու գաղափարներն ու արասները, յուրացնի, բայց իմը չեն կարա, որտեղ պատասխան չունեն, ես ունեմ, թե ոնց է իմ միտքը թափանցում, դա թվեր արժի, ցավներ տանեմ, լուսքին կարան, փողը ունձեռնա, սովորական զաժիգարքին կարան գինանես բարձրացնեն, դեֆիցիտ սարքեն, հետո բարձրացնեն, կամ չէ այն առարկաները, որ առաջին պահանջն է, չէ, մարդկության համար, ոսկին էլ կարան էժանացնեն, դե էժանանը տանգանում է, չէ, բայց սրա պատասխանը Սրա պատասխանի մեջ այդ, որ հայտնաբերել եմ, գլոբալ է ասացի, չէ, լիքը հարցի պատասխաններ առարկայական, կարող է գտնի գիտությունը։ Հարցը կգտնվեն մարդիկ, որ ես առարկայական ապացուցեմ դա։ Նոր հետո կասեմ, թե ինչ է տալի դա, ոնց թե ինչ է տալիս։ Աշխարհում միակ մարդ եմ, աղբեր ջան, որ չունեմ բարձրագույն կրթություն, բայց պատասխանը գտել եմ, մտածելով, եթե ես ավարտած լինեի, որ մի բարձրագույն հաստատություն, 1000% համոզված եղեք, ոչ թե տարիներ գտեվար, այլ, ասենք մի 2 տարի, 3 տարվա մեջ ես ավելի քան
շատը կարայի հայտնաբերեի այդ թեմայի շրջանակներում, քանզի, ասենք հիմա ես ուզում եմ ներկայացնել, բայց ես առաջնահերթ ուզում եմ ներկայացնել իմ արած գործերով, ցավները տանեմ։ Դա այն ամենաբարձրագույնն է, որ մարդը կարա հասնի այդ բարձունքներին, որ մտովի կարանա լուսի մասնիկները, թե արհեստական, թե բնական կառավարի, ղեկավարի։ Եղանակի մասին փոփոխություն է, խնդիր չկա։ Ես հեռադիտակի բաղվել եմ ասեմ, հեռադիտակով ավելի քան էֆեկտիվ է լինում, հեռադիտակ էլ ունեմ, հեռադիտակելով եմ, իմ հեռադիտակով էլ եմ փոխել եղանակը շատ անգամ։ Դա նմանապես ցույց եմ տվել այս վերջի պայսկին եվրոպական երկրներում, շատ ազգություններ նկարել են, շատ-շատերը գիտեն, դա ես եմ, և սրա մեջ էլ եմ կրկնում, ժողովուրդ ջան, եթե որից եմ մեկը կհորինի մի սուտ կասի, գիտեք, որ շարլատանները մեկ էլ են լպրծուն էություն ունեցող մարդիկ շատ են, որ ինչ-որ օգուտ են ուզում քաղել և չի ստացվում իրանց մոտ դա, ովքեր ինձ ճանաչում է, ես ոչ մի սենց ասած գատկի պոդլի բան արած չկամ։ Ոչ մեկին պարկ չեմ եղել իմ կյանքի մեջ, հելա ինձ եմ պարկ եղել, ֆինանսապես էլ, ընեցեն։ Արեք, հանդիպենք, ես անեմ, դուք համոզվեք։ Իսկ հետո ես կառաջարկեմ, ես հիմա ես տեսանյութով ես զապիսով երբևիցե չեմ բացի իմ գաղտնիքները։ Որտեվ սա անենց լայնածավալ թեմա է, որ կարելի է անվերջ խոսալ, ցույց տալ։ Մտովի են փուչիկներ եմ շարժում եմ։ Ամեն տեսանյութից, որ ներկայացրել եմ զապիս եմ արա, դրա պատասխանը ես ունեմ։ Առայժմ ես կանը, հետո ասեմ ձեզ, շատ-շատերն են ասում, դա իմ անձնական կարծիքը չի, որ էսպերջիա, անտենեկա և այլն իրականում ազդում է մարդկանց վրա, կարող է մեծ ազդեցություն թողնել, երկար նայելով։ Ես շատ տեսանյութներ եմ նայել, շատ ավելի քան խելոք մարդկանց եմ լսել, քան ես կարա ներկայացնեմ։ Ես չեմ կարա իձեր բաները թյուրապես ներկայացնել, բայց ես իրանց հետ համամիտ եմ, շատ հարցնում։ Եթե որից եմ մեկ է ցանկություն ունի, ես պատրաստ եմ ապացուցել։ Այդ պատասխանի մեջ շատ հարցերի պատասխաններ կարան գտնեն գիտնականները, որտև առանց որից է մի տեխնոլոգիայի, առանց որից է ինչ-որ մեկի օգնությամբ, ես կարողանում եմ թե եղանակին փոփոխություն տալ, թե բնական և արհեստական լուսին մտովի ղեկավարել։ Եվ այդ էլեկտրոմագնիտային ռադիոն սենց ասեց, որ մենք կարողանում ենք հաղորդակցվել էֆիրի միջոցով, ես կարողանում եմ մտնել այդ համակարգը էներգետիկ և դուրս գալ։ Բավականին կան ավելի քան լուրջ հարցեր, որ են հզոր պետություններին հետաքրքրում է։ Ես այդ ուղղությամբ մտածել եմ, գիտեք ոնց լինում է այնպես, որ ֆինանսավորումը գիտությունը
ինչ-որ մի հարցի շուրջ մտածում չեն գտնում։ Բայց արի ուտես մեկ է մի հատ մարդ, որ չունի բարձրագույն կրթություն, ավարտական, կարողանում է գտնել պատասխան։ Մրջունն էլ է, չէ, Իրանից ավելի ծանր մի քանի անգամ վերցնում քաշը, տանում, կրում, բերում, սենց ասեմ էլի, բա 20 տարի լինես թեմայի մեջ, ես համ ջուր չեմ մաղվել։ Հարգանքներով ու Մկրտիչ Նիկոլայ Կարապետյան, ցավները տանեմ, ով որ հանգարց, ինչ-որ պրովոկացիա կանի, շանտաժ կանի, կներկայացնի ինձ չարիքի դեմքով, կամ չգիտեմ որից է 100% համոզված եղեք, որ նա շանտաժի ենթարկում ինձ, ես ցանկություն կունենայի այդ մարդկանց իմանալ, հաջողություն ձեզ ամենայն բարին, հարգանքներով Մկրտիչ Նիկոլայ Կարապետյան, ստեսություն ձեզ։